Սիրելի հայրենակիցներ, պատվարժան պատգամավորներ, Արևմտյան Հայաստանի քաղաքացիներ եւ համախոհներ աշխարհի տարբեր անկյուններէն։ Այս շաբաթը մեզի համար առանձնահատուկ նշանակություն ունի։ Մենք մտած ենք վճռորոշ շրջան Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական ընտրություններու գործընթացին մէջ։ Սեպտեմբեր 13-ին նախագահի պաշտօնը կը մնայ թափուր եւ այդ օրէն ի վեր մենք կ'առաջնորդուինք բացառապէս սահմանադրական եւ իրաւական հիմքերով, ապահովելով արդար, թափանցիկ եւ ժողովրդավարական ընթացք։ Ազգային ժողովի պատգամավորները, գնահատելով պետական կառավարման կայունության եւ իրաւական շարունակականության կարեւորությունը, առաջադրեցին Արմենակ Աբրահամյանի թեկնածությունը որպէս նախագահական պաշտօնի միակ պաշտօնապէս հաստատուած թեկնածու։ Այս որոշումը վկայություն է մեր միացյալ կամքի, պետական մտածողության եւ քաղաքական հասունության։ Ըստ հաստատուած ընթացակարգի, պարոն Աբրահամյան ստացած է 7-օրյա ժամկետ իր մասնակցությունը պաշտօնապէս հաստատելու համար։ Իսկ ընտրությունը տեղի պիտի ունենայ նոյեմբեր 22-ին Ազգային ժողովի պատգամավորներու քվեարկությամբ։ Ասիկա պիտի ըլլայ ոչ միայն ընտրական, այլ նաեւ պետական հաստատման արարողություն, ուր կը դրսեւորուի մեր հաւատարմությունը Արեւմտյան Հայաստանի սահմանադրական կարգին եւ ինքնակառավարման իրաւունքի իրականացման։ Մենք մեր բոլոր քայլերուն մէջ կը հենինք Արեւմտյան Հայաստանի պետական եւ ազգային կառոյցներուն վրայ, պահպանելով այն իրաւական հիմքերը, որոնք ամրագրուած են մեր հռչակագրերուն, սահմանադրության եւ կրթական ու գիտական հաստատություններու գործունեության մէջ։ Արեւմտյան Հայաստանի համալսարանին եւ Ազգային խորհուրդին ծրագիրները կը հաստատեն մեր նպատակներու յստակությունը՝ ստեղծել գիտելիքի, արդարության եւ ժողովրդավարության վրայ հիմնուած պետություն։ Այս օրերուն մեր առաջնահերթություններն են՝ ապահովել ընտրական գործընթացին ամբողջական թափանցիկությունը, պաշտպանել մեր ժողովրդի ինքնիշխան կամքը եւ ամրապնդել պետականության իրաւական հիմքերը։ Մենք պիտի շարունակենք մեր գործունեությունը բացառապէս իրաւական դաշտին մէջ, հենելով միջազգային իրաւունքի սկզբունքներուն, ինքնորոշման իրաւունքին եւ Արեւմտյան Հայաստանի ժողովրդի շահերուն վրայ։ Թող այս հանգրուանը դառնայ վստահության եւ միասնության նոր էջ մեր պատմության ընթացքին։ Մենք կը քալենք դէպի այն Հայաստանը, ուր պետականությունը ոչ միայն գաղափար մըն է, այլ իրականություն՝ հիմնուած անվտանգության, գիտելիքի, աշխատանքի եւ արդարության վրայ։ Շնորհակալություն բոլորիդ ձեր նուիրումին, հետեւողականության եւ հայրենասիրության համար։ Արեւմտյան Հայաստանի Հանրապետությունը կը շարունակէ իր ուղին խաղաղ, ժողովրդավարական եւ օրէնքի գերակայության սկզբունքով։ Շնորհակալություն։